Արնախարար, քանի որ երեքվանից այդ 5-րդ Շարասյան մասին է խոսքը գնում, այստեղ էլ հարցին չէ այդ մասին։ Ես կխնդրեի դուք պարզաբանեիք, ով է օրինակ ղեկավարել այդ 5-րդ Շարասյուն, արդյոք դա Հայաստանի ներքաղաքական դաշտում ինչ որ ուժեր են եղել, կամ ով է եղել առաջնորդը, ով է առաջնորդել։ Ես չեմ կարող առաջնորդների մասին խոսել, բայց ամենօրյա դեզինֆորմացիա, ամենօրյա սխալ տեղեկությունների տրամադրումը, այդ թվում նաև երբեմն տեղեկություններ, որոնք հոգուց շնամու են դրա հրապարակումը, այդ ամենը պատերազմի ժամանակի գործելու ներողություն էլի ժողովուրդ, խոսքը վերաբերում է նրան, օրինակ երեք հայտարություններ եմ ես կարդում, որ հակառակորդի ռազմական տեխնիկան Տավուշում, չգիտեմ որտեղ, տարբեր տեղեր, ո՞րն է սրա նպատակը, ես ուզում հասկանամ, եթե դա չի ուղղորդվում այլ երկրից, ընդ որում կապ չունի որ երկրից, ընդ որում կապ չունի 5-րդ Շարասյունը կամ դրան աջակցողները, ինչ պաշտոն են զբաղեցնում, ընդդիմադիր են, թե ընդդիմադիր չեն, սովորական քաղաքացիներ են, գուցե լրագրող են, ես չգիտեմ, ամեն դեպքում ի վնաս, ժողովուրդ եկեք ինձ հարց ա հնչել 5-րդ Շարասյան մասին, ես պատասխանեմ, բայց դրա հետ կապված տեղի ա ունենում դեռևս նախաքննական և քնչական գործողությունների փուլ, պատկան մարմինները, երբ որ կտան գնահատականները, երբ որ դատարանը, իհարկե նաև բոլորի անմեղության կանխավարկածը պիտի հաշվի առնենք, երբ որ դատարանը կունենա որոշումներ, բոլորիս համար պաս կլինի, ովքեր են այն մարդիկ, ովքեր ներսից թուլացրել են մեր բանակը։ Այսինքն ներսից է եղել ուղղորդումը, պարոն Պապիկյան, ներսից թուլացնելը չի նշանակում, որ ուղղորդումը միայն ներսից է։ Այդ ընթացքում 5-րդ Շարասյան այդ ուղղորդումը ներսից է եղել։ Ոչ, խոսքը վերաբերում է դրսի դրդմամբ ներքին տարդավանքներին, բայց ժողովուրդ ջան, ես որևէ դավաճանության, որևէ քրեական գործի, որևէ անձի, որևէ երկրի, այդ թվում նաև հոգով 5-րդ Շարասյան Հայաստանի քաղաքացիների, ովքեր չեն ուղղորդվում որևէ երկրի կողմից, ես չեմ կարող հիմա ասել ձեզ տվյալներ, որին չեմ տիրապետում, ես խոսեցի երևույթների մասին, որը մեզ ամեն օր տեսանելի է և տեսանելի է եղել, շատ է դրա մասին գիտեք, ավելին չեմ ասել։ Պարոն Պապիկյան, նախկինում չեն եղել այդպիսի դեպքեր, և պատերազմը, մենք էլի ենք եղել պատերազմական իրավիճակում, պատերազմ չենք պարտվել դրա պայմաններում։ Ես չեմ կարող գնահատականներ տալ, և հիմա էլ նորից եմ կրկնում, ժամանակը ցույց կտա բոլորի տեղն ու դերը, ավելի չէ։ Դա եւ ինչու՞ ձեր իշխանության ժամանակ, եթե նախկինում օրինակ պատերազմ դրա պատճառով չէր պատմի, իսկ վարչապետը խոսում է պատերազմ պատմի մասին։ Ես չեմ կարող նշել, թե ինչու ինչը ի հայտ եկավ, ես խոսում եմ այն երևույթների մասին, որոնք վտանգել են մեր երկրի անվտանգությունը, ավելին չեմ խոսում։